Saß mir dann aber so, wie mir sei so, jeden Moment ist es mal nichts mehr, wie Gott weiß hier, wenn du unten mit uns war, da war das. Jeden gibt dann nichts mehr, sie Gott für Kion, ein Verkehr, das mir sie schade, sie kuri hat kein Kion, je so und Kion, je Fahrt, kann ich gerne sagen, das Saft, was der Kutu ist, je Saar, ich kann das in Kalt, sie immer das Leben, das Glas. Die Haltu ist bei der Erde, am Anschluss. Mit mir lassen, je mit Basen, an Sanat, an İçeriyat bilgesi, imehas bahisi, yerdime bağır, kavigyanı sanmayın. Sevgiye ve sınavı çağırız ve araç ve sultan gage çöğe bulum ya. Otun küniyem parkol, yavut boğu, yavut kuysun po. Ağaçım yemiş, yavut yarın sanidemi sanmayın. Հոստովանի եղերուտ յարն եվ որձեցեք սամոն նորա,
հացրե դեր հավիդյան էդ գողորդության նորա, ազգե միջև ազգե ճշմարտության նորա։ Բարգոր եմ ոտվո եմ ոգույն սրկո։ Աժմ եմ միշտ եմ հավիդյանը սամիրենից ամե։ Սուպը գեծյավը սաղաչես սուկստեմ, ծիսուպապը գեսցես, մեզ մեղացեր կծսես, շտոյվ ոմությանյով, Համնագալ դիասված մեկ է ծոև հոմյա։ Իմեջ տաջարից եվ արջասված ընգալ եկ այդ զրացյալ սուտ նշրազս եմ դուրս անույս, խարյալ երկրին երկր պատանես, ըստուր եվ սրաշարը եվ սախով, ըստեղթնութ որդնենք եվ պարամորենք։ Դեր պես բատությանեք զորդնություն եվ սպարս ընքոր եվ սրաշարը Աշմ երմիշտ եմ անդյանը սամիներից ամեր մեղ աստուծով։ Մուդից առաջի սեղն աստուր ասված, որ ախար մեզ մանությունի։ Հազ այնց ասված և եվ այնց կատաստանի մում։ Ասկեր միջև ասկերից մանությունից Հրձե դու դում կնամ ես տեղել դրշտան բոյմով։ Հրեմ կյադել ու դիսկո եվ ու ժշմար դու թունքով, թի առաշտորդեց են ինձ եվ անցեն զիս, իրի հանուսուր կերի հանգսկով։ Մդի չաշի սրանո աստո աստված, բախան ես մանգությունի։ Հուսա աստված, ուստվանյան ումա, հրգի չես հացիոց աստված է։ Արկոր, եվ արդվոր, եվ ուկույն սեպում։ Այշպը միչ է խավիդյանը սապնից ամեն, եվ եվ սխավությանը սեղաչ է սուկ, ոն ես սուկ սամեկան աստված, սհայդյան մյուսի Քրիստոսի, Վաժանի այս մեզ կատեմ ոչս պավանության և ենք ես եկը սուկ է ոս, ամնակալ թե ասված մեկ է ծո և հոմյա։ Եհարկի սրբության և իտեմ ոչս պարավանության, պեշտանած պնագարան ես եմ մարդան կավարանիս, առաջի ասված ինգալ եմ պայցարացիալ Այս սուրկ եվ սրաշալի եվ սախով ձերություն կորդներդ եվ պարավորեն։ Եվ կեզ եմ երկայն զորսում մանության եմ զորդություն եվ սպարսում զորդ եվ սեպով ուչ առաջին եմ միտ եվ ավիտյան ապտենից ապները։ Thank you.
mișcheva vitias, habitenița mea. Părăși Thank you.
Մեղքի աշխարը մեռած է այլևս ինձի համար, ինչպես ես մեռած եմ այդ աշխարի համար։ Կարևոր մարդուս խլպատված կամ անթլպատ լալը չէ, այլ նոր արարած լալը։ Թող Աստծո խաղաղությունն ու ողորմությունը լան բոլոր ամոնց հետ, որոնք այս սկզբունքին համացայն գաբրին, բոլոր ամոնց, որոնք իր ընդրյալ ժողովուրդը կգազմեն։ Այսուհետև խնդրեմ, ովևէ մեկը աշխարհիկ հոգերով թողզիս չնեղե, որովհետև ես Հիսուսի կպատկանեմ, ինչպես մարմնիս վրա վերքերում սպիները կվկայեմ։ Եղբայրներ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր բոլորին հետ լա։ Ամեն։ May I never boast except in the cross of our Lord Jesus Christ, through which the world has been crucified to me, and I to the world. Neither circumcision nor uncircumcision means anything. What counts is a new creation. Peace and mercy to all who follow this rule, even to the Israel of God. Finally, let no one cause me trouble, for I bear on my body the marks of Jesus. The grace of our Lord Jesus Christ be with your spirit, brothers. Amen. Oh,
Christos, ascend. Եվ ոչ ոքել հետիս, եթե որ որ էչն եկնից որ տոմարդո, որ են եմ ինձ. Եվ որ մեզ ոսեց պարձացույցոս ըն ավադի, մի մեզ պարձանալ բարդեմ որդո, մարդո. Ցիս գանցը նավիդեն ագանց։ Սի արպես ծիվիած ասված աշխար, մինչ են զորդին ու միածին ետ։ Սի արպենան որ ավանայինա, մի գորիցեին, այլ ընկացիս գանցը նավիդեն ագանց։ Սի ոչ առակյած ասված զորդին ու աշխար, Հե տարեսեզ աշխար, այսի պրգեսի աշխար նովար, որ ավադայինա ոչ կադավադիս է, եվ որ ոչ ավադայինա արդենիս տադավադյալ է, զի ոչ ավադացանում մի ազի որ տույրաս դուծով, եվ այսիս տարաստան, Սի լույս եմ եգեր աշխար և սիրեցիմ մարդիս խավար առավեր կանս լույսը, Սի էին կորջիրյան շար ուչյան։ Սի ամեն այն որս չար կործե ավյարս լույս, և ոչ կար լույսը, Սի մի հարդի մանիսին կործ նորա, իսկ որ արնեջ ուշմարդություն կար լույսը, Սի այդ գիլիցի կործ նորատ է աստուծով կորոր ձեցան։
սեներ երբեմն հոժամոչ էր որդին, գամեր երբեմն հոժամոչ էր սուր բոգին, գամ թե ոչ էից երեկամ հայմը հեղութենը ասել իրեն զորդին ասուզոյու գալ Եվ իր մատանելով սրպոր երոր դուտյանը և մի ասպածությանը, հոր եվ որ թվոր եվ ոպույն սրպով, այս մի եմ միշտ եվ ավիտյան սավիտ ենից ամեն։ Եվ եվ ասպածությանը ստերաջ է սուն։
Alleluia, Alleluia. Ամբարձե իշխան ծնունդս ծերի վեր, ամբարձին ծնունդի դենիից եմ ծայ թակավոր պարած։ Ով է սատակավոր պարած, դեր զոր զորության գրով դեր գարոնի պատերած։ Ամբարձե իշխան ծնունդս ծերի վեր, ամբարձին ծնունդի դենիից եմ ծայ թակավոր պարած։ Ով է սատակավոր պարած, դեր զորության։ Սայն է թակավոր պարած։ Եմայա Oh, true.
սրբարար զորություն հոր եվո թվո, եվո բույս է պո, երիչյան ձեզ ընդամեն ես յան։ Oh!
Thank you.
εσύ. Γερυψίσα μενε τσούλμες μερσετσερότσους, άντα τα παρδουτιόν η καρουτιόν, γεμιτοβουτιόν μεγά. Sir.
Episcopus ab eden wer jeves bat vatan aya beden amen ein hayot. Es wird der, kare kinsir pasmakin katholikosun, jev vijagis mero parechnam arachnoten, es der aigazusir pasan arkebiskoposun, Չնորեստես մեզ ընդ երկայն ավրուս ուղի պարտապետության։ Նաև ըս Հանրապետություն Հայաստան ու Արցախ աշխարհաց և հասարակապետության Ավստրալիայում։ Զորացուս ես և պապարես ես համայր ամս, ընդովանյավ ամենազոր աչոքով, իշինության, իխաղանության, և Oh.
Иисусе Отцу, Ева, спасай нам, Марка, дороги, Твой недосыт после нагруз, раздела Քրիստոնյա աշխարհի սեփականություն։
հրդապործված խաչը մեզակույն հատեսներով և պարքով քրիստոնյա երկիրներեն դվանցելով ծուսատրվեցավ և ներկայացավ ժողովրդի պաշտամունքին։ Քաղաքի քաղաքադարված խաչապայտի այս տողանցքը Հայաստանի հողադարածքեն ավանցած ադեն ժողովրդի կողմէ չեմերանդությամբ և մեծ ուրախությամբ ընդունվեցավ։ Թոնագարակցունցով մտնոլորդը հետ տողոց ժողովրդի հիշողության վրա։ Եկեղեցին տաղավարի հանգամանք տալով կոտողացուց այս անմոռանալի եղելությունը զորամենդարի անդաստանով կճարան վերաբերեցնել։ Ուրեմն սիրելիներ, Խաչպերաձ այս տաղավարին գտնենք հիշատակը պատմական մեծ հաղթանակիմը, որոնց շնորհիվ վերադիրացանք մեզի համար ուշ կանգնակին արժինքի մը խաչապայտին, զոր պահ մը կորսում ծուցած էինք։ Եվ նա հասկնալով հիմա, թե ան ինչ անկին արժենք ունի մեզի համար, Հովհաննես Աբետարանիչ հենց կորեն լիներ պատանցե խաչի անկերազանցելի խորհրդին, և մենք կանիմս հեմ դողերու մեջ կգտնենք այսօրվան իմաստը։ Խաչը ամենաբարձր երևելի արժեքն է քրիստոնյա հավատացյալի համար, ցավի ու դարաբանքի կորձիք էր, որ պիտի վերածվեր ուրախության և սրբության բարձրի նշանիմը, անհոր պատճառած արդյունքը եղի պիտի ցքեր տեղության։ Այո, խաչը տարբեր իմաստ ստացավ, որովհետև Քրիստոս անցավ այնտեղեն հանալով նոր կյանքի միջանապարը։ Այսպիսով սրպակործուվեցավ խաչը և սկսավ հիշեցնել մեզի նոր կյանքը, հավիտենական կյանքը։ Այն կյանքը բարգելելու միայն ու անպայմանորեն իրակործելի ճամփաներ Քրիստոսի խաչին վրա բարձրանալը։ Բարձրանալու խաղապարը քրիստոնեության մեջ կարևոր դեր ունի սիրելիներ, ինչպես Մովսես անապատի մեջ բլինձյա օձը բարձրացուց, որպեսզի տնավորվածներ բժշկվին։ Այնպես էլ Քրիստոս խաչին վրա բարձրացավ, որպեսզի մարդիկ բժշկվին, որոնք իրենց անապատացած օրգիներում մեջ թույն ունեին։ Այսօր է, որ մենք աղոտքով ու բահեցողության առողջություն գխնդրենք Տեոջ մեն, մեր օրգիներուն ու մեր մարմիններուն համար, հսկում կգադարենք ու կաղոթենք կսրվել։ Իսկ ինչ կվերապերի մեզի, ինչպես կարելի է բարձրանալ ու հասնել այդ աստվածային բարձրության։ Քրիստոս եկած է բարձրանալու խաչին վրա, հրավիրելու և բարձրացնելու իրեն հավատացողները թեպի այն կատարելությունը։ Բարձրանալու համար առաջին պայման է զողողությունը, Պողոս հրապյալ լսեց, Քրիստոս մեզ սիրեց և մեզ փրկելու համար ինքզինքը Աստծո ընծայեց որպես զող։ Սիրո արդիքն է զողությունը և խաչի խորհրդին փանալին է սիրել ավելացյանները։ Քրիստոս ինքզին ընծայելու զողությունը ցուցաբերեց։ Մենք այսօր անցնենք չենք առնել թույզույի զողություն, ուզենք ունենալ ամեն ինչ առանց չանք կապելու։ Պատրաստ անվճար փոխարժեք տալու խաղապար այնքան հեռու է մեզ, որ դժվարանանք հասկանալու, թե Քրիստոս որքան մեծ զողություն մրա, թե որքան բարձր կիմ ու վճարեց մեզի համար։ Մենք չէ միայն կընտրենք Աստուծմե, այլ դանք փոխարենը։ Քրիստոս այսօր մեր իրականչուրեն այնքան մեծ զողություն չի պահանջել, միայն սիրել Աստված, սիրել մեր պարագաները ու նաև մեզ ադողները, սիրել խաչը զողության խորհրդանիշը, ինչպես ինչ սիրեց
եւ այդ ճամփեր ընդանալ հրավիրեց մեզ։ Իր այդ սողությամբ աստացավ խաչի մուրա, ու նա երկելի վեր տանող թուրը լայն պացավ մեր աղջեր։ Սիրելի ժողովուրդ, մեզ պաշտպանելու համար երկրորդ պայմանն է համբերությունը։ Սուրբ Քիրքը համբերության անհամար օրինակներով ու պատկաններով լեզուն է։ Սակայն մեկ օրինակ, մեկ կենդանի օրինակ միայն բավարար է Ես Քրիստոս, ան համբերեց նախադիրներով, ան համբերեց ավազանքներով, ան համբերեց չարչարանքներով և վերջապես ան համբերեց մահվան։ Համբերության քերակույն օրինակը հանդիսացավ մեզի ուսար։ Ձեր համբերության պիտի փրկեք ձեր հոգիները։ Մենք ինչ բան և որքանով կհամբերենք այսօր, որքանով կհամբերենք աննշաններ ու տուներ ու թիմածից, և ան համբերելով բարձրացավ խաչի վրա, ու նաև համբերության այն քերազանցելի օրինակը հանդիսացավ մյուզի։ Եկեք սիրելի ժողովուրդ, այսօր հիշենք այն օրը, որ դնքեց խաչի վրա իր սրբ բազար արյունով և մատրափորձեց մեր հուզացած մեղքերը, բարձրացավ խաչի վրա ու բարձրացավ խաչեն ալվեր, որպեսզի բարձրացնե նաև մեզ, և լավ այս ամենը կամավորապես զողության հոգիով։ Եկեք այսօր սկսենք պայքարել, որ մեզի քերի դարձած խաչը ազատացնենք։ Մենք ևս ինչ բանի հետ ունենք այս տարում, եթե ոչ քերութները ազատել մեր խաչը, բարձր պահել մեր կյանքին ընթացքին ու զետեղել իրարժանի պարսության, նաև դեր և բավական գանքնել այն քրիստոնեական սրբության, նաև դեր այսօր համբերության ու զողության օգնելով համենք մեր մեղքերը սնոդի խաբեություններեն ու ցանկությունները խաչի վրա, ուրանով պիտի ծաղկին և վերածվին բարձր արժեքներով, ազատենք մեր հոգիները խավարին քերի ըլլալե ու վերածնենք առասված ավիշը ստանանք իր կենդանանալ արյան գաթիններեն, որ հաղարտես մեր ազմած հեղանի։ Ձայնակցինք շարականակիրին, ծնդությամբ երգեին լսելով, զորություն Սուրբ Խաչիկո Քրիստոս, որ գտնեցեր իր բրկություն աշխարհի, սառն ես ես մեզ ամենայն փորձությունները, այժմ հավիտյանս, ամեն։ Կերտորում ես համարձակացային պարպարով պարալս պերանս մեր, դարդավս կեզ երկավորը թայն երկել եվ ասեր։
Thank you.
medyare meroye părcin Iisusui Hristosii, și așa Iisus să putea părcial etnit paștinii mici meru, să e dean, oi, s-ar ufiun, ca ufiun, e făutiun melaț, s-a musa s-a țel, chiar n-a spus-o meru, s-a musa s-a țel, chiar n-a vota ca voi smeru, m-am mahi, porn spigores, chiar o pe Salmos asa cec,
Եսի ամենասուրբ երրորդության հորը որդին և սուրբ ոգի ինտեմ։ Մեղավոր եմ Աստծո առջև, բոլոր գործած մեղքերս խոստովանի Աստծո առջև, սուրբ Աստծածածնին և բոլոր սուրբերուն առջև։ Ինչպես նաև քո առջևդ հայր սուրբ, մեղանչեցի մտածումով, խոսքով ու գործով, երբեմն գամավոր ապար, երբեմն ագամա, երբեմն գիտակցապար և երբեմն անգիտակցապար, մեղա Աստծո։ Աստված տողություն շնորհեցե։ Մեղանչեցիր ես բովս չարախոսությամբ, զդախոսությամբ, սուտ երդումով, երնասանցությամբ, հագարագախոսությամբ, շողոգորդությամբ, կսությամբ և ձավրով, զրբարդությամբ, բարակտիչ խոսքերով ու անեցքով, դրդնչալով, դժգոհելով, պամպասելով և հայհույելով մեղա Դագավին մեղանչեցի անյոթը անցանքներով, որոնք մահացու մեղքեր են, հվարդությամբ, նախանցով, պարգությամբ, ձուլությամբ, ակահությամբ, ոգրամորությամբ, բղձասիրությամբ և ասոնց բոլոր տեսակներովը մեղա Աստծո։ Թե անսնարարություններուս և թե հրաժարություններուս մեջ, որովհետև ոչ անսնարածներս կատարեցի և ոչ ալ հրաժարած աներես երացա։ Օրենքը սորվեցա, սակայն օրենքի գործածության մեջ ցուլացա, քրիստոնյության շարքերուն անցա, բայց գործերովս անարժան գտնվեցա, չարիքը գիտնալով անտերց գամավոր ապար շեղեցա և ես իմ կամքով սպանի գործերեն հերացա։ Վայ ինձի, վայ ինձի, վայ ինձի, որ մեկը ասեմ կամ որ մեկը խոստովանիմ, այնքան շատ են անցանքներս, չսվելիք են անհրաժեշտություններս, աններելի են ցավերս և անբժշկելի են բերքերս, մեղա Աստծո։ Աստված տողություն շնորհեցե։ Հայր սուրբ, մեզի համար աշտության միջնորդ և բարեխոս Եղել Աստծո միածին որդի հիմքով, և քեզ լրված իշխանությամբ մեզ մեղ մեղքերուն գաբանքներ են արձակե գավաչենք։ Դեր ողոր միա, դեր ողոր միա, դեր ողոր միա, թո ամենածոր դեր ողոր մի ձեզի։ Եվ տողոցի շնորհեց էր բոլոր անցանքներուն, թե խոստովանածներուն, եթե մորձածներուն համար։ Իսկ ես քահանայական գարտից իշխանությամբ և աստվածային հրամանն համաձայն, թե ինչ որ երկրի վրա արձակեք, երկինքի մեջ էլ արձակված պիտի լինի։ Հանուն հոր և որդու և օգնություն սրբով արձակեմ ձեզ մտածումով, խոսքով ու խոսքով կատարած էր բոլոր մեղքերեն, և երստին ձեզ գանցնեմ սուրբ եկեղեցու խորհուրդներուն, որպեսզի բարի գործեք Աստծո փող բարեկորություն նկատմամբ ձեզի համար և հասնի ամենայն կյանքի պարգին, ամեն։ Yeah.
սա է պատմական մարմին և ալինդիարը մեր Հիսուսի Քրիստոսի, որի մեզ իկավություն և տողջուն մեր ացներոս, Քոստովանի կև Thank you.
ուսին, որ ոգներս կեզ դեր, և զուրբան ես ուզուր սանցկյասի կեզ. Բացի միայն այն գե, որ երգինք է նիչավ,
Մարդու որդին, որ երգինքն է եւ ինչպես որ Մովսես անաբադի մեջ բարձրացույց ոց, այնպես պետք է բարձրանա մարդու որդին, որպեսի որ հավատա նոր հավիտենական կյանքը ընդունի, քանի որ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին տվող, որպեսի որ հավատա նոր չգործվի, այլ ընդունի հավիտենական կյանքը, որովհետև Աստված իր որդին աշխարհ չղրկեց, որ այն դատե աշխարհը, այլ որպեսի աշխարհը անով փրկվի, ով որ կհավատա անոր պիտի չդատա պարտվի, իսկ ով որ չհավատա անոր արդեն իսկ դատա պարտված է, քանի որ չհավատաց Աստուծո միածին որդին անունի, եւ դատաստան այս է, ահա որ լույս աշխարհ եկավ, սակայն մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին, որովհետև ով որ չար բան գնե, գատե լույսը եւ չի գար լույսին, որպեսզի իր գործերը իր դիմացը չդրվի, իսկ ով որ ճշմարտությունը կգործադրե գուգա լույսին, որպեսզի հայտնի լա իր գործերը, թե Աստուծով կատարվեցով։ Բասեն սրբազան հայրապետին մերով, դիարն դիարն քարիկնի սրբազնակույն կաթողիկոսի եւ ամենայն ուղափար եպիսկոպոսաց քահանայից եւ սարգավաքած եւ ամենայն ովքի մանկաց սրբոյի գեղեցկույս ըստ դերաչեստու։ Դեր ողոր միա, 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 օր միա, օրնեսի եւ ավանեսի եւ նախախնա միալ բահեսի արևելյան գողն աշխարհիս եւ հայրաբերություն հայոց եւ ամենայն ուղափար եպիսկոպոսունք եւ քահանայ քանթերթ սարգավաքոք եւ թբրոք եւ ամենայն ժողովուրդ մեր արք եւ գանայք ձերքև դղայք եւ որ քավադով ժողով յալքեն Իսուր եկեղեցիս եւ քաղաք մեր եւ ավար եւ ամենայն նագյալ Ինոսա ուղափարութիամ այս նշանը սուրբ աճին եսուր աճին։
Սեն խաղության ամեն այն աշխարհի եւ բարեբաշտ թակավորած Քրիստոնեից եւ ամեն այն Քրիստոս ավադացյալ ժողովրդոց նոցին ըստ դեր աչեցուք դեր վոր միա Դեր վոր միա Դեր վոր միա օրդյա Sir!
եմ երկրից անտաստանած, այլ կաց և այլ հոտ պտխապերից, ըստ դեր առաջես ծուրուկ։ Դեր որ միա, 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 որ միա, Yeah.
Ուտյան, Երի խաղա Ուտյան, Այս նշանամ, Սուրպաչիս Եսուր ավետարանամ, Եվ ավուրը շորի բամբամ, Հրգյա, ազատյա, հերևելի և աներևույ տիշնամու և փորձությանց, արժանավորյա, կողոտյան պարավորել սկեզ ընդհոր են սկողոգույն, այժմ և միշկ և ավիտյանը սավիտենից, ամայց։ Սիրելի ավանդացյալներ, այժմ թափորով դուրս պիտի ելենք, ուր պիտի կատարենք ավանդական հարիսայի օրդությունը, հետևաբար խնդրենք թափորին ետևեցեք և եկեղեցվոր շրջափակին մեջ այնտեղ աղոտ կտնենք։ Ciao,
Amen, alleluia, alleluia, alleluia. Եվ ամենարատ փարիքները կվայելենք միշտ։ Եվ հիմա բարերար եւ բազմախոս Տեր, մեր հոգիներու մեջ ծնգի ու կանք եւ կխնդրենք քեզ մեզ այս պահոնքու ամենազոր սուփոգի ծնողները տրգի այս մատաղին վրա եւ ողորմության օրհնե այս հարիսան։ Ձոր արատ փարիքները դառնելով ներկայության կբերենք
Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենի Բերգություն, առողջության եւ մեղքերուներում շնորհանոն, որոնք ճաշակեն զայն։ Եվ բարի բարքեմներով հատուցուր այս նվերը մատուցողներուն, տուն, որ անսահմանորեն մարդասեր ես, դեր, ջնջե, ամբող, ժողովրդին հանցանքները, Սուրբ Աստվածասին եւ բոլոր սուրբերու բարեխոսությամբ։ Եւ երկա բոլոր գործերու հատուցման օրը մեզ արժանի երևողորմությանը, որովհետև բոլոր արդարներում սպասած անվախճանգյակն ու երանությունը տուն ես, ամենասուրբ երորդություն եւ մեկ դերություն, քեզի կվայելե բարգ իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։ Սուրբ խաչիվս աղաչես Դեւ, Սիսովա պեգեստես մեզ մեղաց եվ կծսես նոյ ողմոչանյով, ամնագալ դիասպած մեգը ծոյ է ողոմյա։ Բահվանի կեույ սավադացրով Քրիստոս արպած մեր, բահյա, բահվանյա եվ ողնյա ազմադությալ ավանտագան հերիսայսայս, եվ աս գերագրով սոցա ընդովանյա Սուրբ եւ պատվական խաչվետ կոյ խաղաղության։ Բրգյա, ազատյա, հերևելի եւ հաներևույթ իշնամու եւ փորձության, արժանավորյա, խողության, պարովրել սկեզ ընդորյան սկողքույն, այժմ եւ միշ եւ ավիտյան սատենիտ ամեն, ճաշագեցու խաղաղության, Ես գերագուր սայս որ բարքեր յալ եմ ես իզյարն է, որ նյալ է դեր բարքեր մինուս ամեն, անուն հոր եվ որ տոյ եվ ամեն, որ նյալ եվ իշնորածը բողկույն եր տայք խաղողություն, եվ դեր Իսուս Քրիստոս եր եց ենց ձեզ եվ ամեն ես յալը, ամեն։ Բիրի խնդրենք, որ շարքի գերակ, որ Պարտության անդամները ձեզ օգտված Ռեհանի ճյուղերը գնիտան, նաև նրանք գնանք մոդենալ եւ ձեր բաժին հասանելի քարիսան վերցնել։ Բարի ախորժակ եւ շնորհավոր խաչվիրացի դու։ When this thing's on, the screen. Santigi mekat Բարի գերեք բոլորնին, ուսամ ասավոր շալավոր ոտը ասվածային որկությունը գրլա ամեն ուստունը շրավոր դարիներ եմ մոնեցեք դիկնացին սեղանը ամեն մեկը մեկ դրնա արնել, եթե ավելնա անշուշտ պերչը, հիմա գույմա եթե ամեն մեկը մեկ ար, ուզեմ շրաղակյուն այդեր մեր դիկնացին, որ այսօրվա ամեն ինչը պատրաստած է, եւ Ջորջ ախպարին շնորհակալություն ամբողջ աշխատեցավ այսօրը, ասիկա իրականացել է ասպերզը, Վաշկենիտ կդար եւ լավ դարիներ բոլորին, բարի ախորժակ։ Ինձ դստավ կարող վերցնեմ իր համար։ Ամեն գնգանեց համար Հոսեն է, այո։ Այո, հրամայ։ Այո։ Hello! I better move. How are you? I'll be back.
haven't gone into any of the time, and then I'm on it.